Արմրու լրատվականի բացառիկ տեղեկությունների համաձայն փրկարար ծառայության գնդապետ Արսեն Սարոյանը հրավիրվել է Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտե եւ հարցաքնվել։ Վերջինիս նախաքննական մարմինը հարցաքննության է հրավիրել հանրային հեռուստաընկերության եթերում իր կողմից։ Հունվարի 19-ին Զորամասի կացանուն տեղի ունեցած հրդեհի մասով արված հայտարարությունների հետ կապված։ Իսկ ինչ էր ասել փրկարար ծառայության գնդապետ Արսեն Սարոյանը հանրային հեռուստաընկերության եթերում։ Իրանք մահճակալներին անշարժացած պարկած վիճակում էին հայտնաբերվել եւ մի հոլորը 14-ը 15-ից ես միջև է ձեզ ասեմ որ 21 հոգի էր ներկայանում գտնվել այդ շինության մեջ եւ միջև փրկարարների հասնելը 6 հոգի դուրս էին եկել իրենց ուժերով 3-ն էլ տեղափոխվել են տարբեր վնասվածներով այրվածներով ստացված Վարդանիսի բժշկական կենտրոն ու այնուհետեւ արդեն հոսպիտալ եւ գիտեք հիմա արդեն Երևանում են Եվ այդ 15 հոգուց 14-ը մահճակալների վրա են գտնվել, այսինքն հնարավոր չի եղել։ Իրանք անմիջապես ենթադրում են, դա վարկածա, բայց հենց այդպես էլ կլինի, որ այդ ծխահարված եւ չեն զարթնել ուղղակիորեն։ Այսինքն 15-ից 14-ը նույնիսկ վերջ են կացել։ Այո, իրանք վերջ են կացել եւ մի հոգի այ մուտքի մոտ է հայտնաբերվել, փորձել է փրկվել, բայց չի ստացվել։ Այստեղ տեսեք, պարոն Մարտի, պարոն Սարյան, Ես շատ եմ լսել այսպեսի հարցադրում, որ արդյոք կրակը կարող է այդ արագությամբ տարածվել, եթե դա կրակի հետևանք է։ Դե, տեսեք, եթե մենք նայում ենք մեր հենց առաջի րոպեների մենք ինչ-որ տեսել ենք, դա ֆիքսել ենք, դա եղել է այն վիճակը, որ արդեն իսկ այդ մի սենյակը ամբողջությամբ այրված է եղել։ Հիմնական կրակը արդեն այնտեղ ոնց որ Նայեք, նախասրահ դեռ շարունակվում էր օջախներ, իսկ այնտեղ արդեն ոնց որ փլուզվել էր եւ տանիք, այսինքն քանդման հետևանքով պատի եւ տանիքն էր փլուզվել։ Ես նշեմ, որ ինքը Բաղդադի տիպի շինություն էր եղել, այսինքն փայտա եւ հին, այսինքն հողային այդ շերտերով, ոչ ասենք քարել, ինքը այտենց հին շինություն ա եղել, այսպես ենթադրենք։ Եվ այդ աշխատանքները, որ տարել են եւ հրշեջ փրկարանները հասկացել են, որ այդ հողային շերտերը արդեն հանելու ընթացքում տեսել են, որ բոլորը արդեն այրված են եղել։ Այսինքն միջև անգամ եթե հողը փորձում են մաքրման աշխատանքների ընթացքում պարզ էր դարձել, որ այրվածները եւ մոխրացած վիճակում հայտնաբերված մեր այդ մարմինները։ Այսինքն կրակը կարա տենց արագ։ Այո, ինքը եթե մենք ոնց որ ես հասկացա նախնական վարկածով ավտոբենզինը օգտագործվել, հնարավոր է, ինչու՞ չէ, եթե որոշակի քանակի, այսինքն եթե 5 լիտր միանգամից, եթե ինքն էլ իր զգուշությամբ, անզգուշությամբ ներողություն փորձել է իրենց հերու շպրտի, հնարավոր է, ինչու՞ չէ, հնարավոր է, չնայած վերջնական ինձ թվում է, արդեն վարույթի իրականացնող մարմինները մանրամկրտիկ ուսումնասիրեն եւ կհասկանան, ինչից է դա հնարավոր, որ շատ ակնթարթորեն դա տեղի ունեցավ։ Նկատում ենք, Արսեն Սարոյանը հստակ նշում է, որ ներսում եղել է 21 հոգի, նրանցից 14-ը հայտնաբերվել են մահճակալներին պարկած։ Մինչև փրկարարների հասնելը 6 հոգի դուրս է եկել այրվող շինությունից, նրանցից 3-ը տեղափոխվել են հիվանդանոց։ Ենթադրում եմ, որ զոհված 15 զինծառայողներից 14-ը ծխահարվել են, նույնիսկ չեն հասցրել արթնանալ։ Այս հայտարարությունների հետ կապված նախաքննական մարմնում խառնվել են իրար, քանի որ նրանք ընդամենը զինվորներից մեկին են գտել մահճակալի վրա, իսկ մյուսները սենյակի տարբեր մասերում են եղել։ Պատուհանի մոտ, գետնին եւ այլ վայրերում։ Այս եւ այլ հայտարարությունների մասով է նախաքննական մարմինը գնդապետին հրավիրել է հարցաքնության եւ ուշագրավն այն է, որ մեզ հասած բացառիկ տեղեկությունների համաձայն հանրային հեռուստաընկերության եթերում արված հայտարարությունները գնդապետ Սարոյանը նախաքննական մարմնում չի պնդել, ինչը ենթադրել է տալիս, որ նա չի հաստատել եթերում ասված իր խոսքերը։ Արմրու լրատվականը շարունակում է իր հետաքննությունը հասկանալու համար, թե ինչ է թագցնում նախաքննական մարմինը եւ ինչ են հայտարարում պաշտոնատար անձիկ։ Քրեական գործող նախաքննությունը քնչական կոմիտեում շարունակվում է, իսկ դեպքի մասով ծնողների պահանջը շարունակում է մնալ մեկը։ Արդարությունը պետք է վերականգնվի, հասկանալու համար, թե ովքեր էին մեղավոր եւ կոնկրետ պատասխանատու այս ողբերգական դեպքի մասով։